Սիրելի հարգարժան թիմ, սիրելի լրագրողներ, հարգելի ԺՄԻ դիտորդներ, հարգելի ԱՊՀ առաքելության դիտորդներ, սիրելի գործընկերներ, իրականում ճանապարհին, երբ որ Վանաձորից գալիս էի դեպի Երևան, մտածում էի, թե երբ որ ինձ խոսք տրվի, ինչի մասին եմ ես խոսելու. Մենք այսօր շատ հետաքրքիր բազմապովանդակ երթ ունեցանք, ավտոերթ ունեցանք հյուսիսային մի քանի քաղաքներում և գյուղերում, որից հետո արագ կրկին վերադարձանք այստեղ, որպեսզի այս միջոցառմանը մասնակցենք։ Եվ ես մտածում էի, թե ես ինչու եմ ընդհանրապես քաղաքականության մեջ, ինչի համար եմ ես մտել քաղաքականություն, ես հանուն ինչ արժեքների եմ քաղաքական պայքարի մեջ և հանուն ինչ արժեքների իմ գործընկերների հետ շարունակում եմ այս ճանապարհը։ Մինչև 2012 թվականը իմ գործընկերը շատ լավ հիշեցրեց, ես զբաղվում էի մարդու իրավունքների պաշտպանությամբ և ես դա անում էի ոչ թե հարստանալու, որտեղ բոլորս գիտենք դրանով որևէ մեկ աշխարհում չի հարստացել, ես դա անում էի ոչ թե լավ ապրելու, ես դա անում էի այնպիսի Հայաստան ունենալու համար, որի համար մեր պապերը 700 տարի երազել են, 700 տարի երազել են և վերջապես ունենք անկախ պետություն, սակայն այդ անկախ պետությունը դեռևս չենք կարողանում այնպիսի մի պետություն դարձնել, որը բոլոր հայերի և բոլոր Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների իղձերը, նպատակները կարող է իրականացնել և իրականացման գործիքը լինել, իրականացման աղբյուրը լինել։ Եվ դրա համար էր, որ ես զբաղվում էի մարդու իրավունքների պաշտպանությամբ։ Հետագայում ես որոշեցի, որ քայլ կատարեմ և գնամ դեպի քաղաքականություն, կրկին նույն արժեքների համար։ Եվ հիմա ստեղծվել է ելք դաշինքը, և ելք դաշինքում եղած բոլոր գործիչները, այսօր մեր կողմից առաջադրված բոլոր թեկնածուները, նրանք բոլորը պայքարում են հանուն այնպիսի Հայաստանի Հանրապետության, որը ինքնիշխան է, որը ժողովրդավարական է, որը խարսխված է իր ամբողջությամբ, իր արժեքներով, իր համակարգով, իրավունքի գերակայության և մարդու իրավունքների արժեքների և մարդու հիմնար ազատությունների արժեքների մեջ։ Այնպիսի Հայաստան, որտեղ մարդը բարձրագույն արժեք է, որտեղ ամեն բան արվում է հանուն մարդու, որտեղ մարդը կենտրոնական արժեքն է և ամեն բան արվում է մարդու հարմարության համար։ Ես չէի ցանկանա հիմա նեգատիվ օրինակ ներբերել, թե ինչ է արվել այս տարիներին հանուն մարդու դիսկոմֆորտի, հանուն մարդու անհարմարությունների, հանուն այն բանի, որ տարեց տարի հազարավոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ լքում են Հայաստանի Հանրապետությունը։ Եվ այո, ելք դաշինքը այն դաշինքն է, որը Հայաստանը դարձնելու է վերադարձող հայերի երկիր, որը Հայաստանը դարձնելու է Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացու իղձերն ու նպատակները իրականացնելու երկիր, որևէ Հայաստանի Հանրապետության քաղաքացի չպետք է մտածի, որ ինքը կարող է ավելի լավ հնարավորություններ ունենալ այլ երկրի տարածքում, այլ պետք է իր ամբողջ ներուժը, նպատակները, երազանքները ներդնի և իրականացնի Հայաստանի Հանրապետության տարածքում և Հայաստանի Հանրապետության ինստիտուտների միջոցով։ Ելք դաշինքը իրավունքի գերակայության դաշինք է, ելք դաշինքը մարդու իրավունքների դաշինք է, ելք դաշինքը հավասար հնարավորությունների դաշինք է։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում երևի թե ամենաշատ քննադատվող թեման հավասար հնարավորությունների թեման է նաև։ Մենք չունենք հավասար հնարավորություններ, մենք մեր քաղաքացիների համար չենք կարողանում ապահովել այնպիսի հնարավորություններ, որ նրանք ստարտային հավասար հնարավորություններ ունենալով աշխատասերը ավելի հաջողակ կլինի, ոչ աշխատասերը ոչ ավելի։ Մենք տեսնում ենք ընդհակառակը, մենք տեսնում ենք գիտության ընդհանրապես չգնահատված լինելու հանգամանք, մենք տեսնում ենք ընդհանրապես այնպիսի բարքերի տարածում երկրում, որտեղ որևէ կերպ մարդը չի կարողանում իր ձգտումները կապել այնպիսի արժեքների հետ, որը որ զարգացող աշխարհում և զարգացող երկրներում արժեքներ են հանուն զարգացման։ Եվ ես ուզում եմ ասել հետևյալը, այսօր նաև խոսվեց թեկնածուների մասին, անգամ առաջադրված թեկնածուների միջոցով այսօրվա
Հայաստանի Հանրապետության հիվանդ քաղաքական համակարգը եւս մեկ անգամի ցույց է դնում, թե ինչ արժեքների, ինչ բարքերի կրողներ են քաղաքական process-ների մասնակիցները։ Ելդաշինքը գալիս է մերժելու այս process-ները։ Ելդաշինքը գալիս է արմատախիլ անելու այդ երևույթները։ Եվ մեր մասնակցությամբ մենք իրապես ստեղծել ենք ընտրություն։ Եվ եթե չլիներ ելդաշինքը, ես չէի իմանա թե ընտրությունների ժամանակ ում պետք է իմ մեկ ձայնը տամ։ Ես այսօր գիտեմ եւ վստահ եմ այսօր հազարավոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ գիտեն, քարոզարշավի արդյունքում 100 հազարավոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ կիմանան եւ ես վստահ եմ, որ մենք հաղթելու ենք։ Ընտրություն, փոփոխություն, հաղթանակ։ Աստված բոլորիս պահապան։